Մեր աստղերը մանկապատանական հաղորդման շրջանակներից կրկին ողջունում եմ ձեզ, ես Հակի Սարդարյանն եմ, և ուզում եմ ձեզ հիշեցնել, որ բոլոր եթերներին մեր պայծառ թողարկումներին հետևելու համար անպայման բաժանորդագրվեք YouTube-յան Star Production պաշտոնական մեր կայք էջին, որտեղ զետեղված են բոլոր եթերները։ Եթե դու տաղանդավոր ես, շնորհաշատ ես, չես կաշկանդվում տեսախցիկից և ասելիք ունես Հանրիցյանը, ուզում ես ներկացնես քեզ, ապա էկրանին հանդիպող այս հեռախոսահամարներին զանգահարելով կարող ես հյուրընկալվել մեր հաղորդմանը։ Իսկ ես շտապում եմ ձեր ուշադրությանը ներկացնել տաղավարում ինձ սպասող փոքրիկին, ով այսօրվային հյուրն է։ Սիրով ողջունում եմ իմ փոքրիկ հյուրին, ով արդեն տաղավարում է և մեծ անհամբերությամբ վստահ եմ սպասում մեր հարցազրույցին։ Էլիանիկ, Սահին, Անահիտ, դու քանի տարեկան ես? Թատիկներով ցույց դու դե, ոման տեսնի, քանի տարեկան ես? Իսկ մեր հետևորդներին, մեր հեռուստադիտողներին օդային համբույր կարող ես անել? Ապա, ապա, դու մոդել ես? Դե, պաչիկարա, ողջունի քո օդային պաչիկո բոլորին, ապրի Անահիտը, Անահիտ, դու մանկապարտեզ հաճախում ես? Հա, իսկ ունես այնտեղ ընկերներ, իսկ քո ընկերուհիների անունները կասես մեզ, ուզում ենք բոլորս տեղեկանանք, Նաստյա, Նաստյան քո ընկերուհին է, այո, իսկ ուզում ես նրանց ողջունել եթերից այն կողմին, Թատիկով արատ է, սա բարև ձեզ, Օ, մեր հրաշք Անահիտը, Անահիտ դու արևի պես հրաշք չքնող աղջիկ ես, որոշել ես մեծանալում պես ինչ ես դառնալու, դե ասում ենք բոլորս իմանանք, ինչ ես դառնալու երբ մեծանաս Անահիտ? Մոդել, ես ինստագրամյան քո էջն եմ ուսումնասիրել, սիրելի հեռուստատիտողներ, ձեզ նույնպես հայտնեմ, որ Անկան արդեն ունի իր պաշտոնական ինստագրամյան էջը, մոդել Անկա, կարող եք ինստագրամյան պաշտոնական էջով մոդել Անկա, հենց այդպես նրան գտնել և հետևել էջին, քանի որ մշտապես մեր Անկան թարմացնում է իր լուսանկարները, գնում է տարբեր ֆոտոսեսիաների, այսօր ևս մենք հրաշք նկարներ կունենանք և քո էջում գեղեցիկ կներկացնես, չէ Անահիտ? Անահիտ, իսկ դու գիտես, որ քո անունը հայկական դիցաբանության աստվածուհի Անահիտի անունն է, դու գրում ես աստվածուհու անունը, գիտեիր այդ մասին, դու հրաշք աղջիկ ես, ոչինչ, մեծանալուն պես ես վստահ եմ, որ այսօր մի փոքր երևի թե շոգերն ենք ես նեղություն պատճառել, դու մի քիչ չես խոսում, բայց քանի որ սիրելի հեռուստադիտողներ մեր Անկան վերջերս մասնակցություն ունեցավ Պրինց Պրինցես խորագիրը գրող մի հրաշք նախագծի, որտեղ որպես պրինցեսա գրեց գեղեցիկ իր եթերային հեքիաթային զգեստը, շատ ակտիվ իրան դրսևորեց, այդ իսկ պատճառով մենք նրան այսօր հյուրընկալել ենք մեր տաղավարում։ Անահիտ, ուզում եմ քեզ հարցնել, ինչպես ես դիմակայում այս շոքերին, շատ շոք է, չէ, իսկ ինչ ես անում, որ այդքան էլ շոքը չզգաս, ուր? Բասեին, ես ես լողանալ գիտես, իսկ ասեմ, որ ես այդքան էլ լավ չեմ լողանում և ինձ թվում է, որ դու ինձ կոգնես, չէ, նաև լավ ինձ ևս սովորեցնես, որպեսի լողամ։ Ես վստահ եմ, որ դու ունես նաև շատ թիթիս երբներան գույների լողազգեստներ, հա, ինչ գույների են քո լողազգեստները? Մոդելները դե միանշանակ շատ սիրում են ամառային պայծառ գույներ և էլ առավել բարբի գույնը, վարդագույնը, ես գիտեմ, որ դու անչափ սիրում ես, չէ, բարբի գույնը, Անահիտ, երբ է քո ծննդյան օրը? Ամառը, այդ իսկ պատճառով դու ամառը շատ ես սիրում,
Ուայ, իմ հրաշ կաղթիկ, դե մի փոքր խոսենք քո նախասիրություններից, ինչով ես սիրում զբաղվել ազատ ժամանակ։ Խաղալիքներով խաղում ես, ի՞նչ խաղալիքներ, տիկնիկներ, հա, էլ, խոհանոցային պարագաներով, այդպես հետաքրքիր ճաշիկներ ես պատրաստում, ամանիկների մեջ, հա, մանկական սիրուն խաղերը մեր Անահիտը խաղում, և ես ուզում եմ այսպես հետաքրքիր այսօր մանկական բովանդակ զրույց ունենալ իմ Անահիտի, այդ մի փոքր դժվար ենք այսօր խոսեցնում, բայց Անահիտը հրաշ կաղջիկ է ու շատ պատրաստված ժպիտով ներկայանում է, չէ Անահիտ ջան։ Անահիտ, մի փոքր ուզում եմ նաև քո ցանկություններից խոսել, առաջիկա նպատակներից, այ դու մոդել ես, ուզում ես հենց այդ ուղղությամբ շարունակել մոդելինգի, ուզում ես դառնաս մոդել, որպեսի բոլորը հիանան քո գեղեցկությամբ, Անահիտ, շատ գեղեցիկ են առաջին մոդելին հատուկ քո վարսերը, երբևէ կտրել եք վարսերդ, թե չէ, այդպես թողել եք ու ինքը երկար աճել է, երկարել է, իսկ ով է այսօր քո գեղեցիկ վարսերի, այս բանտիկների հեղինակը, ով է պատրաստել։ Մայրիկդ, դե ողջունի, մայրիկին եւս պաչիկներ արա ու ողջունի։ Ապրի Անահիտը, ինչքան շատ է սիրում իր մայրիկին։ Ինձ և վստահ եմ նաև մեր հեռուստատիտողներին հետաքրքրում է այս բարի, դրական, արևի պես պայծառ աղջնակը, արդյոք սիրում է կենթանիներ, սիրում ես, իսկ պահում ես որևէ կենթանի, Անահիտ, ի՞նչ կենթանի ես պահում, թութակ, ինչպես է քո թութակի անունը, Կեշա, դու ես նրան այդ անունը դրել, ի՞նչ գույների է քո թութակը, կանաչ ու դեղին, սիրուն գույների, և քանի որ իհարկե Կեշայի գույներից խոսեցինք, ինձ նաև հետաքրքիր է, որն է Անահիտի սիրելի գույնը, կանաչ, կյանքի խորհրդանիշ գույն է սիրում մեր պայծառ աղջնակը, դե պատահական չի, որ դու հենց ամառն ես ծնվել, այսինքն բնության զարթոնք ազդարարող կանաչ գույնն է սիրում, քո շորիկների մեծ մասը ինձ թվում է կանաչ գույնի, Անահիտ, հա՞, տարբեր, այո, որովհետև պայծառ աղջիկ ես դու և տարբեր գույների են քո հագուստները։ Անահիտ, ինչ կմաղթես բոլոր այն փոքրիկներին, ովքեր որ կհյուրընկալվեն մեր հաղորդմանը։ Որպեսի ոչ մեկ չամաչեն և նկարվեն, չէ, ինչու էր դու սկսվում ամաչում, Անահիտ, դու էլ չգիտես, կտաս թատիկդ ինձ, ող, իմ սիրուն աղջիկ, հետո այսպես ենք անում։ Ինչ ես սիրում ուտել, որ ուտելիքն ես ամենից շատ սիրում, որ ամեն օր տատիկին և մայրիկին խնդրում ես, որպեսի քո համար պատրաստեն։ Կարտոֆիլի ժարիդ, բոլոր փոքրիկների ամենասիրելի ֆրին։ Եվ որ գնում եք հագուստներ ընտրելու քեզ, դե մոդելները սիրում են թիթիզ հագնվել, դու ինքդ ես քո ցանկությունը առաջարկում, որ դու հենց այդ հագուստն ես ուզում, թե մայրիկն է ընտրում քո հագուստները, մայրիկդ, օրինակ այս գեղեցիկ շորիկով է ընտրել քո համար, դու, այս մեկը դու ես ընտրի, այսինքն դու էլ ես քո ցանկությունը հայտնում, թե ինչպես հագնվես, այո, սիրելի հեռուստատիտողներ, ես ուղղակի հիացած եմ Անահիտի հետ իմ հարցազրույցից, որովհետև ասեմ անչափ կոմպլեքսավորված, իսկ սկզբանե մի փոքր չէր համաձայնվում նկարվել, բայց հետո ապշեցրեց ինձ իր վարքով, և իհարկե համբերատար սկսեց պատասխանել իմ բոլոր հարցերին, նա սիրով ցանկանում է ձեզ ներկայացնել մի գեղեցիկ բանաստեղծություն։ Անահիտ, դու սիրում ես շուտ ասելուկներ, իսկ որևէ մի շուտ ասելուկ եվս կասես? Հիմա դեկան, կարսը պատի է դեկան։
Ոայ ուտեմ ես քեզ։ Այ մեր վերջին նախագիծը, որտեղ որ դու մասնակցեցիր։ Ինչո՞ քեզ ամենից շատ դուր եկավ Անահիտ։ Ուզում եմ այսպես մեծական հարց քեզ տալ։ Ինչո՞ քեզ դուր եկավ։ Դու ընկերներ ձեռք բերեցիր այնտեղ միս պրինցեսաների հետ ծանոթացար։ Հա։ Իսկ առաջի կամ կցանկանաս, որ նախագծի քո այդ ձեռք բերած ընկերուհիների հետ հանդիպում կազմակերպենք։ Եվ այսպիսով փորձենք սահմանափակվել այսքանով, ավարտել մեր այսօրվա հաղորդումը, տաղավարում իմ հյուրը 4-ամյա հրաշք փոքրիկ Անահիտ Սարաջյանն էր, և ես վստահ եմ, որ պիտանի հայուհի է մեծանալու մեր երկրի համար Անահիտը։ Անահիտ, ինձ թվում է ժամանակն է, որպեսզի նաև հաջողություն մաղթենք նրանց, ովքեր որ ուշի ուշով կամված էկրանների առջև նայում էին բոլոր քո հարազատները, քո ընկերուհիները, մտերիմները և իհարկե մեր հաղորդման հավատարմորեն հետևողները։ Դե արի միասին հաջողություն մաղթենք նրանց։ Հաջողություն։